Սամվել Կարապետյանի կողքի խցերը դատարկ են։ Այնտեղ տեղավորել նրանց։ Նայերի Հունանյանը սպասում է, մենակ է։ Օրինակ, ում տանեն Նայերի Հունանյանի Բոլոր նրանց, ովքեր որ տերորի կոչ են անում Հայաստանում, իշխանությունը ուզում են զինված ուժերի միջոցով, զենքի ուժով, ոչ դեմոկրատական, ոչ ժողովրդի կամքը հաշվի առնելով իշխանություն են ուզում, նրանց հարկավոր է Նայերի Հունանյանի կողք։ Հա, մեծ խցիկ, թող մնան այնտեղ դոմինո խաղան իրար հետ։ Բոլոր նրանք, ովքեր որ դեմ են Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, ժողովրդավարությանը, եթե Հայաստանի քաղաքացի են, թող բանտում դրանով զբաղվեն։ Հնարավորություն կտանք այնտեղ, նամակներ կգրեն իրար, դոմինո կխաղան։ Քաղբանտարկյալների թիվը, ինչպես ընդդիմությունն է ասում, որ հիմա քաղբանտարկյալներ կան, ձեր այս հայտարարությունը չի նշանակում, որ քաղբանտարկյալների թիվը կավելանա։ Դա քաղբանտարկյալ չեն նրանք։ Ժողովրդավարական Հայաստանում չի կարող քաղբանտարկյալ լինել։ Միայն բռնապետությունում են քաղբանտարկյալներ լինում։